Ողջույն։ Ողջույն։ Ավսի քանիս նա ներ։ 24-ը մարտի։ Մարտի 24-ն է։ Շատ ուժեղ քամի է։ Մարտը որոշեց վերջապես իր գժությունները ցույց տա։ Այս աղբամանը շուրա տվ է։ Որպես հայ է չէ։ Այս մասիվում ենք, Նասենի փողոցն է, մտնենք ինչ կլինի, այսպես նկարել չի լինի։ Հա, կարող է և չկարողանանք դուրս գալ նկարել։ Այս էլ Ջուղայի փողոցն է, Գագոն ասեց, այս կրիշից մի քիչ առաջ շիֆերը փոխեց, պտտեց, շպրտեց փողոց, լավ է։ Բայց մարդիկ են ապրում, չէ՞։ Ապրում են դեր։ Չէ՞ լուրջ։ Հա։ Այդտեղ դրան ստորները բաց։ Պետք է քանդվի, հա։ Պետք է քանդվի։ Հիմա մեջի մարդիկ ապօրինն են ապրում։ Հա։ Հա, այսինքն այդ քրիշը չի էլ վերանորոգվի։ Հա, դա պետք է զգուշման գա։ Վելաց շենքը, կարով է շենքը սարքին այդ մարդկանց բերեն ստեր։ Հավ, էլիտար շենքը կարով։ Էլիտարը։ Հատատել կցել այս բուտկեքի գլխին։ Նավ տեղա կցել։ Ստեղ 20 աստիճանա, ծուստալի բայց սխալա։ Ոտ 24 աստիճանա, ասեմ շոքա սիճակովն են իսկ, ինչոր տակ խամի է աստերևիթին, ես են որ դեղից։ Ես գայի պողոտանը, ու էտ ծիրան խանութը անայիտը մտելա։ Կտրվում ամեկ ուժեղ կտրվում ամեկ չի կարում ամեկ ամպերն են սենց սև, թե ինչոր թոզա, չեմ կարում լավ աշկանում։ Ես այդ վարկի գործով աշկատումա։ Ստեղ 21-ը ծուստալի, բայց առանը լասնա 26 աստիճանը։ Մե 26 չէ, բայց 23-24 կլնի։ Մենա բնաս գործովը։ Հրոնք է գավարից ինլա արհեք, ավուրա ձերը չի։ Հացրամյան։ Հա, վոտորիկը։ Ուրացա ասեմ, Գյուրջան փողոցի վրա ենք, Արամը մարդուկ էլ միխել կա թողում։ Այսենց չնայած եղանակի փոթորիկ և այլն, Արամը իր տեղում է։ Շահամյան հրապարակ կանգնեցինք, հենա քամին ցուստվողը։ Դրոշը, հա, մեր հայկական։ Այո, մեր հայկական դրոշը։ Թե չէ ծառերից մարդ բան չի հասկանում, հա, հանգիստ կանգնած են, ես վերջները չի։ Ու ես շենքն է,
նախարարությունների համար որ սարքել են, դրա տակ ենք կանգնած, դրա պատողի թեթև կմտնենք, Սակերացը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։ Բա էներգետիկան որտեղ է։ Լավ, մտնենք Կերևա։ Ես բարելիեֆը, թե ոչ գիտեմ, ոնց ասեմ, ես բարելիեֆը, թե պրոստ։ Սոպիս դրել եմ, նա։ Ես բանում ես են շատ կասկադում, եթե նկատել ես։ Հետաքիր միապաղաղ են, չէ դարել ծառերը։ Մտանք, դրնաս անդեք քամի կրնի, թե։ Ստեղել սենց բանա պատին գրած։ Հը արտաքին գործերի նախարարություն բացումը, համալիրի բացումը տեղի ունեցել 5-12-15 թվին։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերգ Սարգսյանի և ՆԱԵՍ-ի Գարեգին Բ. Ամենայն հայոց կաթողիկոսի մասնակցությամբ ճարտարապետ Նարեկ Սարգսյան, շինարար Ստեփան Ախոյան։ Հլա Անայիտ ինչ փոքր է։ Ինչ մեծացնենք, լավ։ Ես կողմից էլ սենց, դուսանց տեսարանա, Շամյան հրապարակի վրա, Շամյանը Շուրայիկի մեզանայում, ստեղ էլ միած սենց բացված կա շենքի մեջ, ու Անայիտ առաջարկումա գնանք միած Սևան հյուրանոցի տեղը տենանք ինչեր են անում։ Ես էլ հատակն ասենց, դուվ տրավերծին բազալտ ես ուզորը, ընդհանրապես տեղ բազալտ աշարած, հատակը, դուվ չի հայեր սխալ ասեցի ես, Սիսյանի բազալտն է, ես գույնի կարիշների շպոտեցի, դե տրավերծին ու են միսի ճուշտ ասեցի, ստեղ մի վաղ Սևան հյուրանոցներ, հիմա ասենց, Անդորոշ ինչ-որ աղպանոցը։ Աղպանոց, բա էլ շենք են, այն էլ մինիստրություն էր, նենց է սիրում շենք էր։ Այդ լավ շենք էր, փոգել է շատ սիրում էր, կանդին։ Բայց աշկիս վասադ ուզում են թողեն մի բան անեն։ Ես էլ Երևանի հյուրանոցնա, Սովետի վաղտվանից, կողքից մի հատ ինչ-որ կցակառույց են կպցրը, մի խոսքով, ես չգիտեմ քիչ եմ սիրում այդ հյուրանոցը, անձնական է իմ հետ։ Եգնացինք Անայիտ, Սևան հյուրանոցից բան չիմացանք պաստորում։ Մշակույթի նախարարությունն էլ աստեղ։ Են կողմը մշակույթի նախարարությունն էր, ես կողմը կրթության, գիտության նախարարություն, տենանք էլ ինչ նախարարություններ կան, մեջքիս հետևում հատնայինք։ Չէ, ես նույնն է, կրթության լիտնան, են մյուս ինչ է, ես դյուրքի նախարարություն, ես ինձ շատ կատաղացրեցին մի անգամ, ասին, ձեր Հրանուշ Հակոբյանն էր, նսարա, ուր ես այդ մարդկանց կանչում, իմ թշնամիներն են։ Այս մեկն է երևի, էներգետիկայի նախարարությունը, են այն ֆիքս տուլ բանից ընդրել է դրած, ստեղ գույնը ապակու դեմը չի, այդ ծորենի զովը է, չէ, չես նկատել կաստում է ստնգած, ես էլ են ամեն առաջի էլի
ծրկեցին։ Ես էտ էլիտարը, ստեղ հատել ես չեն կտենանք միջա, ընդհունարան ունի, ուրեմն լուրջ տեղը։ Հա, լուրջ տեղը, արդարադատության աշխարհայությունն է։ Են էլ են քո սիրած շենք նա Երևան ստեղից, քանդած։ Ոնց որ տես արիմացան, մենակ չհասկացա։ Էներգետիկայի նախարարություն ուրեն տարել, հա՞։ Այս ծորենի ձող մի հատ էլ ստեղ ասարկած։ Իսկ կարող ա՞ տարել են այն հրապարակի վրայի շենքը նախարարություն։ Չէ, Ներնիկյանին նոր տանել են։ Չէ, մետրոյի կողքի է մինիստրության շենքերը։ Հա, չեմ անում, հա, կարող ա։ Շենքը չա ուրենի տարակություն, ես չեմ ասպանում, ես տեսքի շենքը։ Սվաղաց մաղաց, հա։ Սվաղ է, ախր ամբողջը չի, վերևետ ես ուրիշ գույնա, թապաց, ստեր ներքև ուրիշ։ Դե են կողմից է իրա իսկական տեսքը, բայց հիմա մենք ժամանակ չունենք իսկականացին ստամ, ես Բակի կողմնա, պաստորեն, ով գիտեր, որ տեսաղ նախարարություն էր պտի ինի, եբ որ ես շենքը սարկում էին, էլի տարշի։ Այս ինչ է տրանսֆորմատորն է բան է երևի բլոկ ստանցը Անայտի հավատալի չի գալի, որ ես շենքը այն կողմից կարող է նորմալ տեսք ունենա, ասում է գնանք նայենք, երկու րոպե է, գնացինք։ Ես էլ փաստուն Արմենիան է դե քանդրեմ իմ մարին։ Հա, դե անշուտ է, չէ՞, որտեղ է դիտում։ Հոսկով սենց հան այդ, լրիվ տենալու համար շատ պտի գնանք, որտև պատի վրա բարձրանալ, պատի վրա, են հետևներն էլ, որ գնանք, ես իմ, հա, են էլ Սովետի վաղթվա շենքա, այ հոյրը, որեղ բարը սնդեղ էր ապրում, վերև էր արգում, այսքան եկանք դատարանն էլ պարզենք, այդ ամենաբարձրը կոչվում էր Վճռաբեկ դատարան, ծա դատական դեպարտամենտ։ Շան այդ գնացում դեստերից։ Այս Կրասոտկա կինոստերն եք է նկարել։ Չէ, Անայտ, նույնիսկ ես համար այսքան աստիճան ես վազելով չեմ բարձրանա, այդ հաստատ։ Վազելով։ Իմ վրա հույս չդնես։ Ծաղիկը վերանում է։ Ծաղիկը վերանում է։ Ես նորմալ աստիճաններ են, բայց դու ավելի դժվար աստիճանով ես բարձրացել։ Ասա է, ասա, ես էլ մենք եք, նա ինչ կեշենք։ Կոլոտ է։ Այս ենց ենք, փոքրացել ենք։ Լիլիպուտ ենք դարել։ Գնացինք։ Այս ուրիշ ճանապարհով գնացինք, հա, մենք այն կողմից մտանք, բայց հիմա դուրս ենք գալի։ Գանք մի քիչ վեր։ Հա, հա, ես չէի նկատի, ճիշտ ասած։ Աստիճանի խելքին ենք գալ։ Վայ, վայ, վայ։ Ես էլ կենտրոնական բանկն եմ։ Ես էլ կերեմ սենց ուրա։ Փոքր զգան, անմիջական։ Բայց ես էլ լավ է, նայի Ամերաբանկի շենքը ոնց էլ չլինի, չէ, ամպես մեծ։ Այսօր լավ է, շենքը ոնց էլ չէր այն։ Ամերա։ Չէ, ոչին էլ գույնի ամերաբանկ։ Դե ասենք, հիմա Ամերաբանկի գույնը ու ամպերը բանկ, երկինքը Միջարեց ապակու ծանելի իմ աստեղ է տավոր, չեր է բայլ է ինքը վերցեր։ Հանա բիզիս կենտրոնը պելակրոնը, եվ այլ ուշացում է։